Խոզի միս ես անվճար ստանալու, եթե ամրագրես հենց այս առանձնատունը։ Էն խոզի միսը կերաք, կգաք էս մեր փակ տաքացվող լողավազան, չոփոն կանեք, մի հատ սաղ կմարսեք։ Մոռացա ասեմ, հա, հենց էս մաղարում էլ էս համով խոզի միսը խորոված եք անելու, էդ դարդից էլ ենք ձեզ ազատել։ Իսկ այ էստեղ ունենք մինչև 50 անձի համար նախատեսված տաղավար, որ այդ խոզի միսը սարքեք, նստեք ստեղ վայելեք։ Նենց չէ՞ մեր միակ առավելությունը այդ խոզի միսն ա, մի հատ տեսեք էս բակային տարածքը, խարույկի զոնան, ստեղ ճոճաթոռներ ունենք, էտեղ գամակ ունենք, բատուտ ունենք երեխեքի համար, մի խոսքով ամեն ինչ ստեղծել ենք, այ մարդ։ Այ մարդ, դուք էլ ինձ սեղան տենում եք, մտածում եք հաց ուտելու համար ա, չէ, էստեղ կգաք սեղանի թենիս կխաղաք, չտենամ ստեղ յուղոտ եք բան անեք։ Ասեմ ստեղ ինչ եք անելու, թե հասկացաք, որ կարաք նարդի խաղաք, բլոտ խաղաք, դոմինո խաղաք, լոտո խաղաք, դե մնացածն էլ դուք ասեք, հերիք ա ես ասեմ։ Այ մարդ, կոֆեի սեղանն էլ եմ դրել, նստած քեզ եմ սպասում, որ գանք էս տիրուն հյուրասենյակում էս ժպիտ պարգևող գույների մեջ բան ասենք։ 5 հատ էլ հարմարավետ ննջասենյակ ունենք, մինչև 15 անձ էլ հանգիստ գիշերելու է։ Իսկ ամրագրումների համար զանգում եք ամառանոցայում, ասում եք՝ «Էս խոզի մսով տունն ենք ուզում», միանգամից կհասկանան։